Ողջունում եմ հանրային ռադիոյի բոլոր ունկնդիրներին։ Եթերային ձեր ուղեկիցը իմ մասնագիտությունը հաղորդաշարն է։ Առաջկա րոպեներին տաղավարում ձեզ համար կաշխատեմ ես, հաղորդման հեղինակ Արմինե Բաղդասարյանը։ Անգնահատելի է լուսանկարչության դերը մեր կյանքում։ Ակնթարթային այս արվեստը վաղուց արդեն մտել է մեր առօրյան և նույնիսկ կենցաղ։ Արագընթաց կյանքի պահերը հավերժացնելու ձգտումը մարդկության մոտ եղել է դեռևս ամենավաղ ժամանակներից։ Հենց այդ ձգտումն ու ցանկությունն է հանգեցրել նոր և յուրահատուկ արվեստի լուսանկարչության ստեղծմանը։ Լուսանկարչության հայտնագործումն ունի հազարամյակների պատմություն և պայմանավորված է գիտության ու տեխնիկայի նվաճումներով։ Դարերի ընթացքում պատկերի հավերժացումը ունեցել է իր վերելքներն ու վայրեջքները։ Լուսանկարչության հայտնագործումից հետո արվեստի գնահատողներն ու քննադատները իրար հակասական կարծիքներ էին հայտնում լուսանկարի վերաբերյալ։ Ոմանք կարծում էին, որ այն տեխնիկական արհեստ է, որով կարող է զբաղվել յուրաքանչյուր ոք։ Մյուս կողմից հայտ եկա մարդիկ, ովքեր ստաժանվում գնահատեցին լուսանկարը այն մի հարթության վրա դնելով տարբեր արվեստների հետ։ Նույնիսկ կար կարծիք, որ լուսանկարչության ստեղծմամբ մահացավ գեղանկարչությունը։ Մեր ժամանակներում լուսանկարչությունն իր հստակ տեղն ունի արվեստների շարքում։ Այժմ արվեստագետ լուսանկարիչների ստեղծագործությունների շնորհիվ լուսանկարչությունը դուրս է եկել փաստավավերագրական սահմաններից և դիտվում է որպես գեղարվեստական արժեք։ Զրուցակիցս Դավիթ Ղահրամանյանն է, ով դերասանական աշխատանքի հետ մեկտեղ զբաղվում է նաև լուսանկարչությամբ։ Ռադիոլսով բարեկամ առաջարկում եմ միանալ մեր զրույցին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերս ընդունելու համար։ Ձեզ եւս շնորհակալություն հրավիրելու համար։ Պատմեք լուսանկարչական ձեր գործնեության մասին։ Մոտավորապես 5 տարի է, որ զբաղվում եմ լուսանկարչությամբ։ Նույնիսկ աղոտ եմ հիշում, ինչպես ստացվեց, որ ես որոշեցի հենց լուսանկարչությամբ զբաղվել, բայց հիմնական հիմքը դա այն էր, որ ես երազել էի, որ զբաղվեմ կինոռեժիսուրայով։ Այն ժամանակ դեռ ժամանակ չկար տրամադրելու դրան, պետք էր գնալ Երևան, սովորել այնտեղ վիդեոնկարահանումով էի զբաղվում սկզբից, հետո հասկացա, որ ավելի շատ ինձ դուր է գալիս կանգնած կադրը, շարժվող կադրը, այնքան էլ իմը չէր։ Հիմա այդ կարծիքին չեմ իհարկե, բայց այն ժամանակ մի տեսակ չէի կարողանում հարմարվել այդ շարժվող կադրին, չէի կարողանում իմը գտնել այդ կադրի մեջ, եւ այդպես որոշեցի փորձել լուսանկարչության մեջ։ Սկզբից նպատակ չունեի ինչ որ միջոցառումներ նկարել, զուտ իմ համար, իմ հաճույքի համար փորձում էի ինչ որ կադրեր ստանալ, այնպիսի կադրը, որտեղ իմ ասելիքը լինի, իմ հոգին լինի այդ լուսանկարների մեջ։ Ձեր առաջին կադրը հիշու՞մ եք։ Այո, դերասանն եմ Մարտին Ալոյան, առաջին անգամ իրան նկարեցի։ Խոսենք լուսանկարչության նրբություններից, ինչ կարևոր նրբություններ պետք է իմանալ։ Կան, այսպես ասած, կոնկրետ կանոններ, որոնց պետք է հետևել, բայց գալիս են պահեր, երբ այդ կանոնները պետք է խախտել, որպեսզի կարողանաս քո ուզածը ստանալ, ինչ որ նոր բան ստանալ, բայց հիմնականը դա իմ կարծիքով լույսի եւ ստվերի խաղն է, ոչ թե իմ կարծիքով այ բոլորն են դա ասում, բոլորը դա գիտեն, որ կարևորը լույսի եւ ստվերի ճիշտ համադրությունն է, որպեսզի կադրը գեղեցիկ ստացվի։ Ինչն է հաճախ ուշադրություն դարձնում լուսանկարերիս։ Որպեսզի կադրի մեջ խոսք լինի, կյանք լինի, հիմնականում դրան եմ ուշադրություն դարձնում։ Զգացմունքներ ապրում է։ Այո, իհարկե։ Անմիջապես կադրում երևելի լինի։ Այո, չեմ սիրում, որ մարդիկ կանգնում են, նկարվում են, դա էլ իր հետաքրքրությունը ունի, իր հաճույքը ունի, բայց ես ավելի շատ սիրում եմ իմ յուրաքանչյուր կադրի մեջ ինչ որ զգացմունք ցույց տալ, ինչ որ բան ասել։ Ինչպիսի ապրումներ, զգացողություններ եք ունենում լուսանկարելիս։ Դա մի քիչ դժվար է նկարագրել, եթե ես նկատում եմ, որ իմ կադրը ստացվել է, սեղմելուս ես զգում եմ, որ իմ կադրը ստացվել է, ուրախությանս չափ սահման չի լինում։ Միանգամից մտածում եմ, որ շուտ տուն հասնեմ, նկարը մշակեմ, տեղադրեմ համացանցում, որպես իմ արդիք էլ տեսնեն, ինչ որ բան ընկալ է։ Հուզումներ, ապրումներ, որ երբ կլինի այս նկարը մարդիկ կտեսնեն։ Սպասողական վիճակ։ Այո, այս կոնկրետ ժանրը, որի մեջ ես եմ նկարում, մեկի համար հետաքրքիր է, մյուսի համար հետաքրքիր չի, բայց հիմնականում լայքերի միջոցով հասկանում եմ կամ կոմենտների միջոցով հասկանում եմ, որ մարդիկ գոհ են մնում նկարներից։ Լավ լուսանկար ստանալու համար ինչ է անհրաժեշտ։ Նախ եւ առաջ պետք է կարողանաս սիրել, պետք է մի քիչ արվեստին մոտիկ մարդ լինես, ասենք չես կարա դու լուսանկարչական ապարատը վերցնես, բայց չիմանաս լուսանկարչության պատմություն կամ ընդհանրապես տեղեկացված պետք է լինես։ Պետք է տեղեկացված լինես, առաջին հերթին իմ համար դա սերն է, պետք է սեր պարունակես քո մեջ, որ կարողանաս քո նկարով այդ սերը փոխանցել։
Հետաքրքիր է իմանալ, ինչ է տեսնում լուսանկարչի աչքը, որ մյուսներն իզորու չեն տեսնել։ Գիտեք, կարող ես իմ աչքերով առանց լուսանկարչական ապարատի նայեմ, չկարողանամ նկատել այն կարևորը, ինչ որ տեսնում եմ լուսանկարչական ապարատի միջոցով։ Չգիտեմ, ես կոնկրետ որ լուսանկարչական ապարատի միջոցով նայում եմ, աշխարհը մի քիչ այլ է լինում, ավելի նկատելի է դառնում իմ համար աշխարհը առանց լուսանկարչական ապարատի։ Նույնիսկ ես այսօրվա այս Երուսաղեմի մեջ աշխատանք վազորդու չեմ հասցնում նկատել կան փոքրիկ մանրուկներ, որոնք հոգի թեթևացնում են քեզ, հանգիստ ես զգում։ Փորձում եմ լուսանկարչության միջոցով այդ հանգստությունը ինչ պարգևել, կտրվել Արուրիայից։ Հիմնականում ում կամ ինչ է ֆիքսում ձեր ֆոտոխցիկը։ Այնպես է ստացվել, որ այսօրվա դրությամբ հիմնականում մեր թատրոնի դերասաններին է ֆիքսում իմ լուսանկարչական կոլեգաներին, իմ կոլեգաներին, այո։ Զբաղվում եմ սպայի դրությամբ, հարսանեկան ֆոտոսեսիաներով։ Հիմնական լուսանկարները դրանք են, քանի որ աշխատում եմ նաև թատրոնում, ապարատը միշտ իմ հետ է, հիմնականում նկարում եմ մեր դերասաններին, ոչ թե միայն բեմում, հավիրում եմ ինչ որտեղ են գնում, նկարում եմ ինչ որ հետաքրքիր բաներ եք փորձում ստանալ։ Կադրը լույս է, որն արտացոլվում է նկարվող օբյեկտից, բայց երբեմն, երբ օբյեկտը մութ է, լուսանկարիչն ինքն է լուսավորում այն։ Փաստացի առանց նրա լույսի հնարավոր չէ դա անել։ Դուք ինչ կասեք։ Եթե չունենաս քո հոգու մեջ այդ փոքրիկ լույսը, չես կարողանալ ինչ որ մեկին լույս տաս, ինչ որ մեկին սեր տաս, եթե այդ լույսը քո մեջ չկա։ Փոխաբերական իմաստով ասված խոսքերը, որոնք շատ կարևոր են, ինքերից մեկն են լուսանկարչական եւ ոչ միայն լուսանկարչության մեջ, այլ արվեստի մեջ այդ լույսը մարդը պետք է պարունակի, որպեսզի կարողանա փոխանցել կողքինին։ Համեմատ այլ երկրների հետ, Արցախում լուսանկարչության զարգացվածության աստիճանը շատ ցածր է այս պահի դրությամբ, որովհետեւ հիմա աշխարհը հասել է մի մակարդակի, որ մեծ ցուցահանդեսներ է կազմակերպվում, համաշխարհային ֆոտոմրցույթներ լինում, որոնց ես ուզում եմ փորձել մասնակցել, ինչ է հիմա անընդհատ նայում էի տարբա ֆոտոմրցույթներ, նայում էի մարդիկ ինչ ձև են մտածում, ինչ ձևի լուսանկարներ են անում եւ հասկանում եմ, որ շատ բան ունենք սովորել ժամանակի պահանջների։ Այո, ժամանակի խնդիր էլ կա, այս պահի դրությամբ ես էլ երազանք ունեմ, որ մասնակցեմ ֆոտոմրցույթների։ Իսկ քայլեր ձեռնարկում եք։ Քայլեր ձեռնարկում եմ, ընդամենը պետք է օնլայն նկար ուղարկել եւ մասնակցել, բայց պետք է իմանաս, որ քո նկարը գոնե ինչ որ տեղ կզբաղեցնի։ Միշտ ուզում եի մասնակցեմ, բայց մինչեւ հիմա դեռ ինքս ինձ չեմ համոզել, որ ժամանակն է մասնակցելու, բայց որ ժամանակներս, այո, նպատակ կա այդպիսի ֆոտոմրցույթների մասնակցելու։ Ըստ ձեզ, ի՞նչն է պակասում հայ լուսանկարիչների աշխատանքներում։ Կարծում եմ կրեատիվությունն է պակասում, պետք է տեսնել ինչ են անում հիմա արտասահմանյան լուսանկարիչները, ինչ ժանրի մեջ են նկարում, ինչ ոճի մեջ են, պետք է ավելի շատ հետաքրքրվել, ավելի շատ ուսումնասիրել լուսանկարիչների մասին, իմանալ տեղեկացված լինել, այո։ Հաջորդ հարցս վերաբերում է ֆոտոշոպին եւ նմանատիպ ծրագրերին, ինչ դեր ունի այն լուսանկարչության մեջ եւ վերջինիս նշանակությունը ժամանակակից լուսանկարչության մեջ։ Այսօրվադրությամբ առանց ֆոտոշոպի անհնար է պատկերացնել լուսանկարչությունը, որովհետև կան մանրուկներ, որոնք դու նկարում ես, հետո տանում տուն, նկատում, որ կադրի մեջ ինչ-որ ալերտ բան կա, կադրը ծուր է ստացվել, պետք է ուղղել հետ դեմքի վրա, պետք է աշխատանք տանել, գունային ինչ-որ խնդիրներ են լինում, արևածագ ենք նկարում, բայց այն ինչ որ ուզում ենք տեղ հասցնել, լույսի ինչ-որ պակաս է լինում, այսօրվա դրությամբ ստացվում է նաև ֆոտոշոպի միջոցով լրացնել։ Ֆոտոշոպը կադրը ուղղելու, լրացնելու միջոց է։ Կան լուսանկարիչներ, որոնք բլոնը չնի ֆոտո եւ են զբաղվում մինչև հիմա, դրա համար ֆոտոշոպ չեն օգտագործում։ Իհարկե դա շատ դժվար է, ուզենայի ես էլ ունենայի այդպիսի ապարատ, ես այդ կարգի լուսանկարներ անել, բայց այս պահի դրությամբ կարծում եմ դեռ մի քիչ շուտ է դրա մասին մտածելու։ Դուք նաև աշխատում եք Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան պետական դրամատիկական թատրոնում որպես դերասան։ Ինչպես է ձեզ հաջողվում համատեղել դերասանական կարիերան լուսանկարչական աշխատանքի հետ։ Կյանքի բերումով այնպես ստացվեց, որ այսօրվա դրությամբ ես փորձեցի լրացնել մեկը մյուսին, հիմա ես մտածում եմ, որ պատահական չէ ես ընտրել եմ այդ մասնագիտությունը, որովհետև այս առավելությամբ լուսանկարների միջոցով ներկայացնում եմ մեր դերասաններին, վերջերս նույնիսկ ցուցահանդես էին կազմակերպել մեր դերասանների եւ թատրոնի շինքի լուսանկարներն էին այնտեղ, եւ այսօրվա ներկայացումներից նկարներ փորձեցի համադրել, փորձեցի ցույց տալ մարդկանց, որ տեսեք, թատրոնի շենքը փակ է, բայց դերասանները չեն կանգնում, շարունակում են աշխատել, քանի որ կան ներկայացումներ, որ բեմում եմ լինում, իսկ այն ներկայացումները, որտեղ ես ընկեկված չեմ, միշտ ներկա եմ լինում, դերասանների նկարում եմ, եւ նրանց համար է հաճելի լինում, եւ հետո ունում ենք, իհարկե, հետո կարողանում ենք ցոնց ցանցերում տեղադրել, որպեսզի մարդիկ տեղեկացված լինեն, իմանան, որ գործում է թատրոնը, որ կան դավանդավոր դերասաններ։ Դրա համար ես մտածում եմ, որ պատահական չեղավ իմ ընտրելը, որտեղ մինչեւ այդ ես թատրոնում կայի արդեն 10 տարուց ավելի, իսկ այս մասնագիտությունը 5 տարի է, որ ընտրել եմ։ Շնորհակալություն ձեզ հարցազրույցի համար, ես ձեզ մաղթում եմ նորանոր հաջողություններ, թող ձեր բոլոր երազանքները կատարվեն և հասնեք ձեր բոլոր նպատակներին։ Շնորհակալություն։
լուսանկարչության ստեղծման պատմությունը։ Դեռևս մեր թվարկությունից առաջ 4-րդ դարում հույն փիլիսոփ Արիստոտելը նկատել էր, որ եթե լույսը ներեթափանցում մութ սենյակ նեղ բացվածքի միջով, ապա առարկաները հակառակ կողմում արտապատկերվում են փոքրացված եւ շրջված դիրքով։ Այս տեսության իր աշխատություններում հետագայում մանրամասն անդրադառնում է նաեւ վերածննդի շրջանի իտալացի արվեստագետ եւ գյուտարար Լեոնարդո դա Վինչին։ Իսկ մի քիչ ուշ Լեոնարդոյ ազգակից ֆիզիկոս Ժամբատիստա Դելապորտան, հիմնվելով այդ տեսության վրա, 1589 թվականին ոսպնյակների ներմուծման շնորհիվ նախագծում է կամերա օբսկուրան՝ մութ սենյակ, որն էլ դառնում է ժամանակակից լուսանկարչական ապարատի նախատիպը։ Այն սկսվում է լայնորեն կիրառվել վերածննդի շրջանի նկարիչների կողմից որպես հեռանկարային կանոնների ուսումնասիրման միջոց։ Սակայն մարդկության կյանքը շրջադարձորեն փոխած ֆոտոապարատների ստեղծման գյուտն արվում է 19-րդ դարում, երբ 1839 թվականին ֆրանսիացի նկարիչ քիմիկոս ու գյուտարար Լուի Դագերը գիտնականների եւ նկարիչների առջեւ հրապարակորեն ցուցադրում է արծաթե թանթիկի վրա ստացված պատկերները։ Շուտով նրա միանում է նաեւ հելիոգրաֆիայի հայտնագործող Ժոզեֆ Նիեպսն ու լուսանկարի բազմացման հարցերով զբաղվող անգլացի Հենրի Ֆոքս Թալբոթը, և օպտիկայի քիմիայի օրենքների կիրառման օգնությամբ գտնում է առարկաների լուսանկարման վերարտադրության եղանակը։ Առաջին ֆոտոապարատներն իրենց կառուցվածքով հիշեցնում են օբսկուր կամերան և կոչվում են դագերոտիպ, Լուի Դագերի անունով։ Իսկ առաջին լուսանկարը համարվում է Ժոզեֆ Նիեպսի կողմից 1826 թվականին փորձերի արդյունքում ստացված տեսարան պատուհանից նկարը։ Առաջին գունավոր լուսանկարն էլ հայտնի է որպես Շոտլանդ Կաժապավեն, արված 1861 թվականին անգլացի ֆիզիկոս Ջեյմս Կլերկ Մաքսվելի կողմից։ Ռադիո լսող բարեկամ, այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Հաղորդումը հեղինակել էր Արմինե Բաղդասարյանը, ընդունել է ռեժիսոր Ռոմինա Պետրոսյան, մոնտաժով օպերատոր Կարինե Հայրապետյան։